Մեր ոգին հանձնվել չգիտի։ Ֆրանսահայերն ուզում են, որ այդ մասին ամբողջ աշխարհն իմանա։ Ու ոչ այս անձրևը, ոչ էլ ցանկացած փոթորիկ երբեք չեն խանգարի այս մարդկանց Լիոնի կենտրոնում Հայաստանի ու Արցախի դրոշները ծածանել։ Ես այսօր այստեղ եմ գոռալու, աղաղակելու, որովհետև այնքան զայրացած եմ։ Մեր անմեղ տղաները Արցախում զոհվում են այդ չարագործների պատճառով։ Ադրբեջանցիները պետք է պատժվեն, դա անընդունելի է։ Դիմում են Էմանուել Մակրոնին, Միսկի խումբը համանախագահող երկրներից մեկի ղեկավարից պահանջում են դատապարտել Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունները և թույլ չտալ Թուրքիային քիթը մտցնել Արցախի հարցի մեջ։ Պարոն Մակրոնն արդեն որոշ հայտարարություններ արել է, բայց դա բավարար չէ։ Հայաստանը հարձակման տակ է այս պահին։ Ֆրանսիան պետք է պատժի Թուրքիային, որպեսզի այն այլևս չհամարձակվի աջակցել Ադրբեջանին։ Ֆրանսիան պետք է նաև Իսրայելին իր տեղը ցույց տա, որպեսզի դադարեցնի ԱԹՍ-ների վաճառքը Ադրբեջանին։ Հայաստանում չեն, բայց Հայաստանի հետ են ու սահմանին կրվող զինվորի կողքին։ Եվրոպայից մինչև Միացյալ Նահանգներ հայերը փողոցներում Արցախ են վանկարկում։ Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատան մոտ Հոհիդա Ամերիկայի երիտասարդական կազմակերպության անդամներն են բողոքի ցույցանում։ Թուրքիայից պահանջում են յուղ չլցնել կրակի վրա ու դադարել փոքր եղբորը ռազմական տեխնիկայով օգնել։ Միջազգային հանրությունը լռում է, Գերմանիայից մինչև Ամերիկա։ Ինչու է Թրամփը լռում։ Նրանք այսպես ջուր են լցնում Ադրբեջանի ջրաղացին, օգնում են այդ ահաբեկիչներին իրենց կեղտոտ նպատակին հասնել։ Կեղտոտ նպատակին հասնել աչքածակ հարևանին մեր տղերքը երբեք թույլ չեն տա։ Սփյուռքը վստահ է։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։